Ով գիտի վերջի անգամ աշտարակ եղել էր երկրորդ դասարանում, չէ՞, դասարանով եկել եք ստեղ խորոված քյաբաբ, կարող գիտեք մենակ դրա համար է։ Բա ստեղ տներ չկան։ Չէ, կյանքս, դե մենք սաղս աշտարակցիներ էլ էս գետի ափին ենք ապրում։ Աշտարակից որ ասում են, էս է, էլի։ Լուրջ։ Արա, ինչ չէ լուրջ։ Տներ կա, բա ինչ կա։ Ինչ ա կատարվում։ Ութի բնա խեղդվում։ Էնի, էնի, էնի ալե խեղդեք։ Աշտարակի պոպոքը, համայակի սապոքը, համայակ ջան։ Արի մի հատ տանկիում թխված կա, տորթա, մի բան ուտեք։ Թխվածք։ Բա ինչ մտածում էր, գետի ջուր ենք խմելու։ Արա։ Արի տեսականին նայ, այստեղ թարմ, սաղ Աշտարակ քաղաքը իրաց ծնունդի տորթը ստեղից ա պատվիրում, գիտես չէ, մեր առաքիչն է, մենակ դե մի ուղղությամբ առաքում ունի, մինչև Աշտարակի ձոր։ Լուրջ։ Արա, ինչը լուրջ, կարող գիտես սաղ քաղաքը ապրում այդ ձորի կողը։ Ի։ Ախ, գնացինք։ Ուր։ Հələ գուշակի միանգամից։ Վախենում եմ։ Ճիշտ ես անում, բայց ձոր ենք գնում։